Երգչուհի Զարուհի Բաբայանը Instagram-յան իր էջի սթորիս հատվածում ծնողների եւ եղբոր հետ լուսանկար է հրապարակել։ «Մեկ տարի առանց քեզ, մամ ջան. Երբ գիտակցում ես, որ այս լռությունը ուղեկցելու է քեզ ավելի երկար, քան պետք է լիներ. Մենք երբեք պատրաստ չենք լինում կորցնել մեր ծնողներին, բայց երբ կողքից շատ գիտակից ու խելացի մայր ես տեսել միշտ, ապա այդ լռությունը ու բացակայությունը շատ ավելի խոսուն է լինում»։ Լուսանկարին կից գրել էր երգչուհին։ Հիշեցնենք, որ երգչուհու մայրը մահացել է 2021 թվականին։ Առաջարկում ենք դիտել նաև մի քանի այլ լուսանկար։